Բարի հույս նահա տնկած սրտիդ մեջ, անձն իմ կործանված, և ամրապնդած հավատի գոտով երիկամներիդ մասերն երկակի, գործարանները տարբացանկական մութ խորուրդների քո կրկնապղտոր, խոստովանիր արդ բարերար Աստծուն մտքովդ անցածներն իբրև կատարված, խորհացներդ իբրև գործված հանցանքներ, անտեսներն իբրև արդեն բացահայտ, սրտիդ մեջ ծածուկ պահվածներն իբրև բարձր ասվածներ, ակնարկներդ իբրև արդյունք մեղքերի, շուրթերիդ շարժումն իբրև ավարտված չարագործություն, ոտնակայլերդ ընդվզում Աստծո պատվիրանի դեմ, ձեռքերիդ ցասկոտ արձակումն իբրև արյուն հեղություն, ծիծաղն անխտիր իբրև ինքնակամ լքում շնորհի, երդումներն ի դեպ թե ի տարադեպ իբրև խաբողի հետ գործակցություն, գոռոզությունը իբրև կործանիչ սկզբնաստեղծի փառքի, բարձրության, սրտնեղությունը թերհավատություն, մեղքությունն իբրև պարտություն ամուր կայուն զորության, տրտունջը վշտից իբրև տիրոջ դեմ ուխտազանցություն, հեստությունն իբրև թոր անգթության, մեծամտությունն իբրև հոխորտանք չքոտիներով ընդդեմ վեհերի, հպարտությունը իբրև անձնահաչ հարազատություն չարահնարին, ակամաները որպես կամավոր, բռնադատները որպես ինքնախորժ, եկամուտները որպես բնածին, չարությունն իբրև անաստվածություն, փոքրը իբրև մեծ, սակավը բազում, անպատումներն ինձ իբրև պատմվածներ ամենագետին, անգրելիներն իբրև տեսնողի աչքերի առաջ մագնիսաքարին փորագրվածներ, մտքով շատ թեթև համարվածները իբրև մեծաստվար բեռներ ծանրագույն, ծածուկներն իբրև ճշգրիտ չափով լիովին հայտնի, գետի կորյունի բերանից հանված չորեքդրամյան սատերի նման, իսկ անդնդային գործերը իբրև արագ հասածներ ականջին Աստծո։ Այսպես շարունակ կուտակիր, դիզիր սրանք կրկնակի հանձնառությամբ ու դառը հեծությամբ պատմիր վերստին, չեղածներն իբրև իրողություններ։ Ներկայացրու խորտակված անձիդ պարտությունն Աստծուն, որ փոխատուից շնոր ընդունես թողությունը քո բազում պարտքերի, այն մեղավորի նման, որին Տերն արդարացրեց, բարեհռչակեց փառավորապես և բազմապատիկ ներբողով կրկնեց գովեստը զղջման, ոչ թե մեղքերի պարսավանքները։ Բարդիր ու դիզիր, անձն իմ հանցապարտ, անթիվ կշտամբանք, պարսավ, նախատինք, ամբաստանելով խոսքերով ձաղկիչ ու բազմախթան ճահճաց ցեխերը քո բազմապիսի, չարություն, գայթանք, անօրենություն, պարտություն, փախուստ մարտահանդեսից, մոլագարություն, ամբարշտություն, թմբիր, ապշություն, արթմնիքուն և ընթանալիս նիր, մտորումներ խորթու օտարոտի, նանրաբանություն, հաճություն անվերջ զվարճանալու զազրություններով, փափագում Աստծո ատելիների, աներկյուղություն, ստահակություն, հեղեղուկություն, թերհավատություն, թյուրընթացություն, թուլամորթություն, մանրակծություն, ցոփություն շվայտ, խեղկատակություն, աճպարարություն ու ծաղրածություն, տարփամոլություն, գայթակղություն, քաջություն անդեպ, մարտեր անհարկի, արիություններ խոլ ու անհեթեթ, հոգու խեղդումներ, երկչոտություններ տատանողական, բազմոստյան ճյուղեր, թափուր, անպտուղ, անպատկար քծնանք, լկտի գզվրտուկ, գժտություններ ու գժդմնություններ, ատելություններ անմիտ, անիրավ, հրապուրանքներ պատրական, դյուրորս, փոքրոկություններ, ճղճին, անկշիռ, դրժումներ խոստման, ուխտազանցություն, այլակերպություն յուր նմաններից, կեղծավորությամբ ինքնակողարկում, խելահեղություն փառամոլական, հավակնոտություն, ժպիր, բարձրահոն, ապիրատություն, եսասիրություն,
Նախագահության մարմաջանք ու տենչ, հիշաչարություն, քինախնդրություն, այլոց նկատմամբ անշահ բարբաջանք, խորամանկություն, բանսարկություններ, մտքի ու խոսքի օնանկանություն, կրքեր փանակի, կյանքի վաճառում իգին սատակման, ավանդի կորուստ, անհոգի վատնում հայրական ինչքի, ձգող կապանքներ և երինջների լծափոկերով անզերծ բռնված անօրենություն, տղմաբնակություն միշտ զազրաթաթավ, լավերի լքում, գծությունների հակամիտություն, դարձի գալուց ետ վերադարձ նախկին դժնություններին, նորամտություն, խոկումներ օտար ու անկայուն կամք, աղվական հևքեր, զգայականի էականացում, մոլագարություն անսանց, իշխելու ամենասփյուր, անսահմանափակ, այլև բոլորն այն, որ անասելի, անգրելի են, անպատմելի ու անպատկերելի։ Արդ, ինչպես հիմա պիտի բժշկվես, անձն իմ եղկելի, երբ խոցոտված ես այսքան տեգերով, ըստ մարգարեի ձգված ու լքված, տարագիր մի մարդ անամոք ու հեկ։ Կուտակված անթիվ ցավերից միայն մեկն իսկ լիովին բավական է քեզ չարաչար մահվան մատնելու համար, այնինչ դեռ որքան դժնի, սպանող, ժանտ դահիճների հերոսակներ են շրջապատում քեզ, բայց այս էլ քիչ է արտահայտելու տաժանավորիս վիճակը թշվառ, ինչպես վխտացող բազմությունն անթիվ ժանտ կարիճների, որոնք կրում են պոչի վերջույթում թույն օրհասական, պահած մաշկեղեն մի անոթի մեջ, արգելարանի թույնամուխ ուղին, խայթոցն ամփոփած շրջափակությամբ, արտաքուստ թեև բարի են թվում, սակայն ներքնապես ամբար են չարի, կորստյան պահեստ, կսկիծի կույտեր, մշակներ մահու և սպանության գործոններ դժխեմ, այդպիսին ես և դու տաժանագին անօրենությամբ ամբարած բոլոր թշվառաքրտինք քո վաստակներով, անձն իմ պարտական կրկնակի մահվան։ Կամավոր քո մեջ ընդունեցիր դու այն բոլորն, ինչ որ թշնամին ցանեց աշխարհի արտում ցորենի վրա, ով այր անմաքուր, ծույլ ու ամբարիշտ, ատելի իսպառ, ախորժահոժար սիրող ամենի, ինչ որ լցված է անառակությամբ, ինչ առաքյալն է թվել մեկ առ մեկ իր սարսափելի կշտամբանքներով, վերջում գրելով նաև կանոնն այս, նրանք ասում է, որ վերահասու լինելով հանդերձ Աստծո օրենքին, գործում են դարձյալ այսպիսի բաներ կամ կամակից են, արժան են մահվան։ Արդ, ես ինքս եմ ինձ արժանի գտնում կրկնակի պատժի, կորչել սատկելով որպես մահապարտ, սակայն խնայիր ինձ ողորմությամբ, բարեգութ, հզոր, կամարար, կարող, կենսաձիր, օրհնյալ հավիտյանս, ամեն։ Հավիտենական մոլորյալ եմ մի ամենապատիժ, մշտապես դժնի վայրենաբարու, ինքս ինձ անձամբ մահով կշտամբիչ, վայրագասուն ու զազիր խոզերի բոլուկ արածող, գարշելի, նվաստ, անարգ մի վարձկան, ամայա բնակ ուլերի հորան խնամող հովիվ, հոտարացների վրանների մոտ։ Ըստ երկերքոցի ինձ պատշաճ խոսքի, որ ինքս ինձ բնավ չճանաչեցի, չիմացա, ունից, ում պատկերով և ինչու գոյացա։ Ահա քեզ կրող երկու միաբան անանջատելի ոտներիդ վրա հրեշտակաձև դու կառուցվեցիր, որ միշտ կրկնաբարձ, վերասլացիկ քո բազուկներով, ասես թևավոր, թռիչքով միայն երկիրն հայրենի դիտես բարձունքից։ Ով հիմար,
հապա ինչու կամովին գետնին կորած սարու միշտ երկրային հոգսերով տարված, անապատական վայրի ցիրերի կարգը դասվեցիր։ Ինչպես բազմաճյուղ մի կանթեղ, մարմնիդ պերճ աշտանակին բոլորությունը գլխիդ հաստատվեց, որպեսզի նրա շնորհիվ երբեք չոտարանալով շնորհիվս եմ օրինատիպին, տեսնես Աստծուն անանցականը իմաստասիրես։ Դրա հետ նաև ճոխացար պատվով բանականության, որ քեզ շնորհված բարեմասնության հաղթանակները անկաշկանդ լեզվով պատմես բոլորին։ Կրելով գործուն արվեստող ձեռքեր, ճարտար մատներիդ շառավիղներով, իբրև գործակից ամենապարգև աչին Աստծո, համացեղությամբ Աստված կոչվեցիր։ Բաղադրվեցիր դու 360 հոդերով, իլրում պատշաճ թվի, դրանց հետ միավորելով ճանաչողական 5 զգայարան, որ անքննադատ չմնա մտքիդ տեսության կողմից քո տեսանելի կազմը նյութեղեն, ուր կան անդամներ, հաղթու զորավոր, կան, որ փոքրիկ են, բայց և պիտանի, որ կարծրակերտ են, բայց և զգայուն, կան, որ գողտրիկ են, ընտիր, պատվական, ինչպես նաև կան, որ կարևոր են, բայց ամոթալի։ Իսկ մեկնությունը դրա կգտնես նկարված քո մեջ, անձն իմ եղկելի, ինչպես մի անեղծ արձանի վրա։ Ժամանակի տարն ու տարին կազմող իրարահաջորդ թիվը օրերի, սահմանված ասես ինչ-որ օրենքով մարմնիդ մասերին համապատասխան, պետք է որ պահվեն անսխալ ու միշտ անայլայլելի։ Ահա հոգևոր մի այլ օրինակ, որ նույնպես քեզնով է մեկնաբանվում, սիրո հոդերով մի շախ կապված միասնությունը Սուրբ եկեղեցու։ Բոլոր մասերը եթե անխտիր, վեհը փոքրի հետ որպես համարժեք, համահաճորեն չներդաշնակվեն մի լծով կապված, խաթարված կլինի Քրիստոսի Սուրբ անվան շինության ամբողջությունը, ինչպես որ ասենք, մարմնի որևէ անդամը, թեկուզ աննշան, չնչին, եթե կտրվի, պակասի հանկարծ, կախճատվի ամբողջ կազմվածքը մարմնի, որն զգայական սենյակն է մարդու և բուն կերպարը կենթարկվի անարգ մի փոփոխության։ Ահա այսպիսի, ինչպես և բազում այլ անզուգական հրաշակերտմամբ, եղական պատկերն ես դու Աստծո, ով անցնիմ գերի, իսպար կշտամբված։ Ճիշտ է, առաջին նմանությունից, կյանքի դրախտում մեղանչելով Սուրբ պատվիրանի դեմ դու կողոպտվեցիր, բայց ավազանի լույս շնորհներով, ոգու փչման հետ չէ որ ստացար նաև պատկերի նմանությունը։ Արդ, ինչու կորցրիր փառքը երկնային, ինչպես երբեմն Եդեմ դրախտում նախաստեղծը այն վիճակն երկնավոր։ Ինչու փակեցիր ինքդ քո ձեռքով երկինքը քո դեմ, վերելքիդ դուռը կողպեցիր իսպառ։ Ինչու խառնեցիր մաքուր ջրի հետ աղտն արցունքների քո տաժանաբուխ։ Ինչու լվացված ձորձը ծածկույթիդ աղտեղեցիր քո զազիր գործերով։ Ինչու մեղքերիդ պատմուճանը, որ մի կողմ էր դրված, անառակ վարքով հագար վերստին։ Ինչու ժանտերի ճանապարհներով ապականեցիր մաքրությունը քեզ կրող ոտքերի։ Ինչպես վերստին ուխտասանց եղար իրավադատին, մեղանչելով հին պատվիրանի դեմ։ Ինչու զրկվեցիր շնորհի պտղից, ինչպես Ադամը ծառից կենարար։ Ինչու նենգեցիր ինքդ կամովին հավերժությունը անըստվեր հույսի։ Ինչպես օգնեցիր, որ անհամարձակամոթը սաստիկ ծածկի դեմքը քո։ Ինչպես զինվեցիր ինքդ ընդդեմ քեզ, ով ընդունարան խելագարության։ Ինչու որս դարձար մահվան ծուղակին, թողած արահետն ամենավստահ։ Ինչպես բռնվեցիր պատրանքի կարթով հաղորդ մարմնին կենդանարարի։ Սակայն դու դարձյալ հուսալով նրան պաղատիր իրեն, ապավեն և լույս քավիչ, նորոգիչ, փրկիչ, կեցուցիչ և կենդանարար, ողորմած, հոգած, մարդասեր, անոխ, բազմագութ, օրհնյալ հավիտյանս, ամեն։
Ամաչելով սաստկապես մեծ իտահեղությունից, ինչ կարող եմ ես ասել, եթե ոչ համրանալ իսպար և հող ի բերան լռել սրտիս մեջ, մարգարեական խոսքի համաձայն հայացքս հառած լոկբարի հույսին։ Իսկ եթե բացեմ փականքը շարժման գոց շրթունքներիս, բռնադատելով նրանց, որ խոսեն, խղճմտանքս ինձ կթելադրի վերստին հյուսել միայն ողբագին ու կրկնակական եղերերգություն։ Եվ արդ, ողբակից մեծ մեղավորին, որը կամովին մահացու կերպով անօրինացավ, նրա գոչն իր հետ կրկնում եմ և ես. Մեղա, Տեր, մեղա, անօրենությունս ինքս եմ վկայում։ Չափը պարտքերի մեղավոր հոգուս ըստ 50-րդ Սաղմոսի խոսքի շատ ավելի է, քան հյուլեները օդում տարածված հողմավար փոշու։ Մեղա երկնքի այլև քո առաջ։ Անառակ որդու պես ամոթապարտ, վերադառնալով գթիդ հայրական, թախանձում եմ քեզ և մոտենալով դեմքով տխրագին, արտասվահեղեղ ողբերիս կոչմամբ խղճալի ձայն աղերսանքներիս տարածում եմ, Տեր, ահա քո առաջ, ով հայր գթության, Աստված բոլորի, արժանի չեմ ես բնավ ոչ միայն որդի կոչվելու, այլև անպիտան ու անբանվար ցկան։ Ընդունիր դարձյալ սովալ լուկիս, տարագրական ու վնասապարտ և բազմաչարչար հոգնանվաղիս քաղցը փարատիր կենացը թացով։ Ել ինձ ընդառաջ քո ողորմությամբ, քանզի նախ քեզ եմ ես ապավինել։ Հագցրու գթած և անոխակալ զգեստն այն, որից կողոպտված էի արդեն նախապես։ Ավանդակորույս, մեղքերով իսպառ աղտոտված ձեռքիս մատուցիր կամքովդ ամենաշնորհ մատանին, կնքով համարձակության և մերկությունը թշվառ ոտքերիս գարշապարների, ավետարանի ամրածածկ կոշկով պատսպարելով, ապահովիր միշտ օձի թույնի դեմ։ Մեծիդ անխոտոր մարդասիրությամբ նվիրիր հոգուն իմ բարեկարոտ երկնային պարարտ եզդ զվարակ, որ է միածին օրհնյալ քո որդին, որ մատուցվելով միշտ չի պակասում իր լռությունից, զոհաբերվելով հավիտենապես ամեն սեղանի սպանդարանում, անսպառորեն մնում է համայնն ամեն ինչի մեջ, ամբողջությունը ամեն մի մասում, էությամբ երկնում, իսկությամբ երկրում, անհատ մարդկությամբ և աստվածությամբ իր լիակատար։ Փշրվելով միշտ անթիվ մասերի, աշխվում է անվերջ, որ միավորի այդպես բոլորին որպես մի մարմին իր գլխի համար։ Փառք քեզ նրա հետ, Հայր ողորմության, հավիտյանս, ամեն։